Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի համաձայն ինքնակամ կառույց է համարվում։ Օրենքով եւ այլ իրավական ակտերով սահմանված կարգով այդ նպատակի համար չհատկացված հողամասում կամ առանց թույլտվության կամ թույլտվությամբ սահմանված պայմանների կամ քաղաքաշինական նորմերի եւ կանոնների էական խախտումներով կառուցված կամ վերակառուցված շենքը, շինությունը կամ այլ կառույցը։ Պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող ինքնակամ կառույցի նկատմամբ ճանաչվում է պետության կամ համայնքի սեփականությունը անկախնանից թե ով է այն կառուցել։ Հողամասի սեփականատերը, այդ թվում ինքնակամ կառույցի առկայությամբ հողամասը ձեռք բերողը, կրում է դրա վրա գտնվող ինքնակամ կառույցի օգտագործման ու դրա քանդման հետ կապված ռիսկերը։ Ինքնակամ կառույցը կարող է ճանաչվել օրինական համայնքի ղեկավարի, համայնքի վարչական տարածքից դուրս մարզպետների կողմից կառավարության սահմանված կարգով։ Ինքնակամ կառույցը կարող է ճանաչվել օրինական միայն այն անձի դիմումով, որին սեփականության իրավունքով պատկանող հողամասում գտնվում է ինքնակամ կառույցը։ Ինքնակամ կառույցը չի կարող ճանաչվել օրինական, եթե կառույցը պահպանելը խախտում է այլ անձանց իրավունքները եւ օրինական շահերը կամ վտանգ է սպառնում քաղաքացիների կյանքին ու առողջությանը։